դուք ուզում եք, որ մենք ձեր բարերը ասենք, ձեր երկերը երկենք անմեղեդի, մեր գտածը թողած ձեր գանգերը գովենք, և շատ հաճախ հաստատ քարակուսի, դուք ուզում եք, որ մենք հարտագողին թողնենք ու ձեր փոշին մաքրենք փողոցներից, մեր սրտերը բանտենք, մեր երազին դավենք, ինքնուրույնս զոհենք խավարներին, դուք ուզում եք, որ մենք ձեր գառները լինենք, և դուք հովիվ լինեք մեր գողներին, որ մեզ հանգիստ քշեք, որ սարերում ննջեք, որ մեզ թե տեր լինեք ու թե դահիճ, ձեր որկորին անլուր, ախորժանքին անգետ, գիլի ահը պահենք մեր սրտերում, որ մեզ գրող կոչեք, կոչեք արվեստագետ, ու մեր խոսքը թաղեք ձեր իմացած արժեքներում, բայց մենք լույս ենք փնտրել, մենք իմաստ ենք գտել, գեղեցիկն ենք գտել հոգիներում, և չենք կարող արդեն այս լեն ճամփեն թողնել, տեղավորվել ձեր նեղ միջանցքներում։